իրենց թալանն ու իրենց հարստանալը մինիմալով չեն կազմակերպում։ Թոշակը մինիմալով, զենքը մինիմալով, տնտեսության իրական աճը մինիմալով, թալանը, գնաճը, կոռուպցիան այդ է մաքսիմալով է։ Ընդամենը վերջերս Ադրբեջանի եւ Պակիստանի ռազմական ներկայացուցիչները պայմանագրեր կնքեցին։ Ադրբեջանը ձեռք է բերում կործանիչներ կնքելով Պակիստանի պատմության մեջ ամենամեծ պաշտպանական գործարքը։ Թուրքիան հայտարարեց Ադրբեջանի պաշտպանական արդյունաբերության արդիականացմանն օգնելու մասին։ Այս ամիս Ադրբեջանը ստացավ Իսրայելից զինամթերքի, զինտեխնիկայի հերթական խմբաքանակը։ Ադրբեջանը նոր զենքեր է ձեռք բերել Չեխիայից, Սլովակիայից եւ այլն եւ այլն։ Ամեն օր են ռազմական ինքնաթիռները գնում գալիս այդ երկիր։ Ադրբեջանի ռազմական բյուջեն ավելացել է արդեն 50%-ով։ Մեզ մոտ աճել է ՔՊԱ-ականների բարեկեցությունը, բայց ոչ թե 50, 500, 1000, տեղ-տեղ 5000%-ով։ Սրանք են չէ՞ ասում նախկինները լավ չեն զինվել։ Հիմա իրենք համ կրճատում են բանակի բյուջեն, համ ասում են ինչպես զինվենք, եթե չգիտենք, թե ումից ենք ուզում ուժեղ բանակ ունենալ, որ մեկից ուժեղ լինենք։ Եվ քանի որ չգիտեն ումից պետք է ուժեղ լինել, դրա համար էլ տարածաշրջանի ամենամարտունակ բանակը դարձրել են ամենաթույլը, ինչպես որ պետությունը։